պատմությանը այստեղ որից է բան չունի, սեփականատերը պարտադիր չի, որ մասնակից լինի կամ մի հարցերում ավելի դիտորդ կոնդոր։ Դրա համար տարուց առաջ գլխավոր հակարգից որացում է քաղաքի ինչի համար, որպեսի երբ որ կառուցապատումա լինում, հենվել է գլխավոր հակարգիցի թելադրանքի վրա, ոչ թե սեփականատիրոջ կմարաշուկների։ Կարծում դա մեր օրենսդրությունն էլ է դա ապավորում, ես դա գիտեմ, որտեղ ժամանակին երբ որ օրենսդրությունը փոխում էր, ես առիթ եմ ունեցել որոշ բաների ծանոթացելու։ Բայց մենք ցավոք գիտեք, մեզ մոտ օրենքները ընտրովի ենք օգտագործում, նայած ինչ դեպքում և ինչպես ենք մոտենում։ Ցավալիորեն սրտացավություն չկա, մենք միշտ կործանում ենք, հետո ափսոսում ենք, դարեր շարունակ ես մտածում եմ, որ նախաքրիստոնեական հետարտարապետությունը ինչ է եղել, չէ՞ որ մենք հազարամյակներ մշակույթ ենք ունեցել մինչև, բայց նույնպիսի վերաբերմունք ենք ցուցաբերել ըստ երևույթին, որ հիմա մենք չունենք այդ պատմությունը, որիցով քաղաքի պատմությունն է կերտում, եթե մենք անփույթ լինենք, այդպես էլ Երևանը անդեմ մի բան կդառնա, տարբեր ժամանակներ, տարբեր թելադրանքով։ Եղածի վրա պետք է կառուցվի, մեր ժողովուրդը հրաշալի իմաստություն ունի, քարը քարի վրա դնելով ատումը կառուցվում, դա մեջ խորիմաստ կա և դա միայն տանը չի վերաբերում, դա բոլոր ասպարեզներին է վերաբերում, եղածը պետք է զարգացնել, պահպանել, դա 60-65 տարվա պատմությունն էր այդ Երևանի և այն լավագույն շրջանը, երբ Երևանը դարձավ իսկապես քաղաք, որը կառուցվեց և դարձավ քաղաք, սկսած 20-ական թվերից մինչև 60-60-ական թվերը։ Ցավոք, սխալներ եղել են բոլոր ժամանակներում, բայց մենք այսօր գնահատում ենք նախկին, տեսնում ենք նախկին արված սխալները, այսօր մենք իրենց մասնակից ենք դառնում այդ սխալներին։ Ես մի բան եմ, ես զարմանում եմ, որ այս օրերին, երբ որ առանցին մասնագետներ բրդողված իրենց բանն են հայտնում, կապված այդ շենքի քանդվելու հետ, և հանրային խորհուրդը, որը պետք է որ հանրության կարծիքը պարտադրող լինի իշխանություններին, հանրության խորհուրդը լռում է նաև ավականին։ Ես չգիտեմ, որ նա քաղաքաշինական խորհրդում այդ խնդիրը դրվել է, քննարկվել է, հիմա ասում են դա դուրս է եղել հուշարձանների ցանկ, այդպես չի, նա եղել է հուշարձանների ցանկում, հանել են, ինչ է նշանակում հանել են, այո, ես դա չեմ կարող հասկանալ, եթե մի բանը մտել է հուշարձանների ցանկի մեջ, ոչ ու իրավություն դա հանելու, ուրիշ արծա օգը վերակառուցման, լրացուցիչ շինություն հանելուց դրվի քննարկման, թե ինչպես անել, որպեսզի դա պահպանվի, հիմա ասում են նորից ուզում են կառուցել, դա հնարավոր չի նորից վերականգնել, այդ քարերը ամեն վարպետի ձեռքով տարշել է, իր քրտինքն ու հոգին ա դրել այդ քարերի մեջ, հիմա մեքենայը պիտ բռնեն, կտրեն, վերեն, շատ գեղեցիկ ա, լավ մակերեսով կբերեք շարը, բայց հոգին չի լինի, հին Երևանի հին նույն գաղափարինները, Երևին և քանդվեց, հիմա նոր Երևան, որը որ էջ կապ չունի։ Ես ակամ նկացնել թե քանդվա, որ կոտորները դրել էր, ես անձանորը անձա, տեսա անխնա կոտորը մենում ուղղակի, քանդեցին այդ քարերը, բաները, մտածում է մարդը խիստը չէ տարգում է քանդել, մտածում չէ մտածում, որ մարդը քանդի դրել։